Գնաց, Մարիամն է, ահավոր, հա, ահավոր բարի, դրական անձնավորություն, շնորհակալ եմ։ Հիանում եմ ու նույնպես հուզվում Մարիամի զգացմունքներից։ Անկեղծ եմ ասում, դրանք շատ ռեալ են, ընդհանրապես ոչինչ չեմ խաղում։ Ես յուրաքանչյուր մասնակցի հետ կիսում եմ իրա եւ ուրախությունը եւ տխրությունը։ Ավելի շատ տխրությունն եմ իրականում շատ ծանր տանում։ Արամ, Մարիամիս մի տանջի, ուղղակի մոռացեք, ժողովուրդ, ինքը ինձ հավերժ տանջելու է։ Մենք ռեալ կյանքում էլ իրար հետ լեզու չենք գտնում։ Չէ, իրականում շատ լավ գործընկեր է։ Մարիամի ներկայությունը լրացնում է հաղորդումը, լիքը դրայվ, էներգիա, կրակ, սիրում եմ շատ իրան։ Վայ, անչափ շնորհակալ եմ, մերսի շատ-շատ։ Ես դա անկեղծ անգիտակցաբար եմ անում, ոչինչ այսպես գիտակցաբար չեմ անում։ Զգացվում է, որ Մարիամը Անի. Ասենք, ես անկեղծ Անիի հետ շատ լավ հարաբերություններ ունեմ։ Անին ինձ համար այսպես ֆավորիտ մասնակիցներից է, իր, չգիտեմ, ներաշխարհը իր դեմքին պատկերված է, ես իրան շատ սիրում եմ ու խոստացել է, որ պիտի իմ կյանքում մնա, վայ, եթե չես մնացել։ Մարիամ, ապրես սիրուն ջան, Արամ ջան, մի քիչ ներողամիտ եղիր էլի, ցավդ տանեմ։ Թող որոշումները Մարիամին չի թողնելու, ժողովուրդ, ես ձեր ցավը տանեմ։ Մարիամ Ալեքսանյանին հանրեք էլ ինտրիգը, ոչինչ էլ չեմ ոչնչացնում։ Մարիամ Ալեքսանյանը ինձ ջրի կա, Աստված իմ, ոնց կար աղջիկ այդքան ցինիկ լինի։ Համ էլ անդադ խանգարում է։ Տեսեք, ուրեմն ես ոչ մի դեպքում իմ կյանքում երբեք չեմ արդարանում, այս դեպքում էլ չեմ արդարանալու։ Ընդամենը մի բան կասեմ, որ մեր հանրությանը ինչ էլ անենք, ոչ մեկի չեն գոհացնելու, ոչ մեկ չի բավարարվելու։ Դրա համար ես կամ այնպես, ինչպիսին որ կամ իմ կյանքում ոչ ավել քան այդքանը։ Հիմա ես այսպիսին եմ։ Կարող եք գնալ սիրել այլ էներգիայով ու այլ տեսակի դերասանուհու։ Ես խնդիր չեմ տեսնում։